միջազգային կապերի ամրապնդման ուղղությամբ ջանքերից մինչև միջազգային համագործակցության աշխարհագրության ընդլայնում մաս Իսմայելյան Արցախի արտաքին քաղաքականության համար տարին արդյունավետ է գնահատել։ Այս կարգավորման գործընթացում երկու կարևոր բաղադրիչ կա։ Մեկը պետք է կայունությունը պահպանվի և ստեղծվի համապատասխան միջավայր, որ հնարավոր լինի անցնել բուն կարգավորման բանակցությունների, այսինքն բանակցությունների բովանդակային մասին։ Այս տարին հիմնականում նվիրված է եղել այդ միջավայրի ձևավորմանը, կայունության ապահովման, և մենք միասին ձեզ հետ կարող ենք արձանագրել, որ այս տարվա մեջ, այս տարին մենք երևի ամենակայուն տարին ենք ունեցել, եթե համատելու ենք վերջին տարիների հետ։ Միջազգային կառույցներում երկրի արտաքին քաղաքական գերատեսչության գործունեությունը հասնում է նոր մակարդակի։ Արցախի Հանրապետությունը ծրագրում է միանալ մարդու իրավունքների մասին միջազգային առանցքային կոնվենցիաներին, նաև ընդլայնում է իր ներգրավվածությունը գլոբալ խնդիրների և միտումների քննարկման գործընթացներում, ՄԱԿ-ի կայուն զարգացման 2030 օրակարգի շրջանակներում։ Փաստ է, որ բանակցային, մենք նրանք չենք ասում բանակցային, ասում ենք հանդիպումներ, խորհրդատություններ, քանի որ Արցախը չի մասնակցում և ձևաչափը խեղված է, բայց պետք է նշենք, որ բանակցային այդ սեղանին չկա որևէ բովանդակային փաստաթուղթ, որը քննարկում է, և դրա մասին բազմից հայտարարվել է և հայաստանցի իմ գործընկեր Զորաբ Նացականյանի կողմից և վարչապետի կողմից։ Արցախի միջազգային ճանաչման ուղղված քայլերն ըստ Մայլյանի թույլ կտան մեղմել Ադրբեջանի անզիջում բանակցային դիրքերը, կնպաստեն Արցախի անվտանգության և տարածաշրջանային կայունության մակարդակի բարձրացմանը։ Ստեփանակերտի դիրքորոշումն ամփոփող է, խաղաղ կարգավորման համար անհրաժեշտ է վերականգնել բանակցային լիարժեք ձևաչափը։ Ավանդույթ է ձևավորվել, որ ամեն հանդիպումից առաջ և հետո մենք հանդիպումներ ենք ունենում, ուրեմն Հայաստանի արտաքին գործերի նախարարը և Արցախի արտաքին գործերի նախարարները հանդիպում են, քննարկում են, խորհրդատություններ են անցկացնում հաջորդ հանդիպումների վերաբերյալ։ ԲԱԿ-ի հայկական ջարդերի 30-րդ տարելիցի արդիվ իրազեկման միջոցառումներ կլինեն, կշարունակվեն ջանքերն Արցախում հաստատված տեղահանվածներին փախստականի միջազգային կարգավիճակի համար։ Սամվել Բալայան, Էպիկենտրոն։